Մեծ հարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, գիտեք 2020 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը քաղաքական լուրջ որոշում կայացրեց ծխախոտի և ծխախոտային արտադրատեսակների փոխարինիչների սահմանափակումների վերաբերյալ և դրույթները հերթով մտնում են ուժի մեջ և ծխախոտային արտադրատեսակները և դրանց փոխարինիչների օգտագործման հետևանքով առողջությանը հասցվող վնասի նվազեցման և կանխարգելման մասի օրենքի պահանջներով պետք է սահմանվեն նաև ծխախոտային արտադրատեսակների փոխարինիչների անվտանգության տեխնիկական կանոնակարգը, որպեսզի մենք կարողանանք այնպես, ինչպես կարգավորում ենք ծխախոտային արտադրատեսակները, նաև կարգավորենք ծխախոտային արտադրատեսակների փոխարինիչները, որոնք իհարկե հաշվառնելով, որ ինդուստրիան շատ նորարարական է, անընդհատ ավելանում են, և մեր խնդիրն է նաև լինել ինչքան հնարավոր է արագ արձագանքող, որպեսզի այդ նոր հայտնվող արտադրատեսակների վերաբերյալ նույնպես տարածենք մեր տեխնիկական կանոնակարգերը։ Մեր այս առաջարկով մենք սահմանափակում ենք ծխախոտային արտադրատեսակների փոխարինիչների ցուցադրումը, շրջանառությունը, օգտագործումը և կարծում ենք, որ սա կարևորագույն ներդրում է Հայաստանի Հանրապետության մարդկային կապիտալի և մասնավորապես մարդկանց առողջության մեջ և այս աշխատանքում բնականաբար առողջապահության նախարարությունը ևս ունեցել է առաջատար դեր, որի արդյունքում մենք կարողացել ենք հասնել այս տեխնիկական կանոնակարգի հաստատման հանգրվանին։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, նախ քանի որ թեման շատ կարևոր է, նախ եկեք արձանագրենք, թե ինչ է տեղի ունեցել և ինչ է սպասվում առաջիկայով։ Նախ հունվարի 1-ից մենք արգելել ենք առևտրի կետերում, խանութներում ծխախոտի, ծխախոտային արտադրանքի ցուցադրությունը գովազդը ընդհանրապես որևէ տեղ ծխախոտի գովազդ և աչքը չպետք է տեսնի առևտրի կետերում և հանրային վայրերում ծխախոտի վաճառք և ծխախոտի գովազդ, ճիշտ է։ Մենք համոզված ենք, որ այս կարգավորումը ուժի մեջ մտնելուց հետո իրականացվում է։ Պարոն Ասլան, ի՞նչ տեղեկություններ ունեք սրա հետ կապված։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Այո, իրականացվում է ամբողջ ծավալով, կարծում եմ քաղաքացիների համար ակնհայտ պետք է որ լինի և տեսանելի, նաև գործընկերները կարող են հավաստել, որ գրեթե չեմ ուզում բացառել 100%-ով, բայց գրեթե տեղեր չկան, որտեղ ցուցադրվի կամ այդպիսի ակնհայտ վաճառք տեղի ունենա։ Սկզբնական փուլում, երբ օրենքը նոր մտել էր ուժի մեջ, մենք ունեինք թեժ գծերով ստացվող որոշակի ահազանգեր, այդ ուղղությամբ վարչական վարույթներ ենք հարուցել, պատասխանատվության միջոցներ կիրառման փուլում է դեռևս, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ լիովին ապահոված է հանձնարարականի կատարումը և օրենքի պահանջը։ Նաև հատուկ նշեմ, պարոն վարչապետ, որ բարձր տուգանքներ նախատեսված խախտումների համար, ցուցադրումից սկսած մինչև ցեղ կանոնակարգի պահանջների վերաբերելի խախտումները, և դա իր զսպող ազդեցությունը միանշանակ ունենալու է։ Երեք տեսչական մարմիններ են ներգրաված այս ուղղությամբ, առողջապահական աշխատանքի տեսչական մարմինը հիմնականում գովազդի ցուցադրության հետ կապված հարցերով ցեղ կանոնակարգի պահանջներով շուկայի վերահսկողության տեսչական մարմինը, հրդեհային անվտանգության մասով քաղաքաշինական հրդեհային տեխնիկական անվտանգության տեսչական մարմինը, նաև որոշակի գործառույթներ ունի ոստիկանությունը։ Շատ լավ, հիմա մեր կարգավորումը վերաբերում է բոլոր չափերի կրպակներ և այլն և այլն, այսինքն որևէ առևտրի կետում ցուցադրված ծխախոտ կամ ծխախոտի գովազդ պետքա չլինի։ Այո, փակ տարբեր ներողություն եմ խնդրում, փակ տարբերակով վաճառք իրականացվում, լրիվ փակ է, ցուցանակներ չկան ընդհանրապես։ Այսինքն չի տեսնում մարդ, որ ծխախոտ նույնիսկ չի էլ երևում, որ այդտեղ գրված է, որ այս բանի ստենդի հետևում ծխախոտ կա դրած, ոչ մի բան չի երևում, համեցեք պարոն Մերզանիշ, տեղեկություն ունեք, որպես ծխելի թարգող պատրաստվող պարոն վարչապետ, ներեցեք չիմացությունս, բայց ձեր քննարկումից հարց առաջացավ, իսկ մասնագիտացված ծխախոտի խանութներ կամ այդպիսի բաներ կան, այնտեղ ոնց է իրականացվում վաճառքը, մենք միայն ծխախոտ արտադրանք է։ Չունենք այդպիսի կարգավորում, կապ չունի, թե որտեղ է,
Այսինք չկա, մասնագիտացված է, թե մասնագիտացված չի, չի վաճառվում, չի երևում այդպիսի, վաճառք չի երևում. Հաջորդը, որ մեզ սպասվում է առաջիկայում, ինչ այլոց այն ժամանակ այդ հարցը շատ քննարկվել է, օրենքի կարգավորման ժամանակ, բայց մենք եկանք եզրակացության, որ տենց բոլորը կասեն մենք մասնագիտացված ենք եւ այդպես շարունակ։ Բայց եկեք այդ թեմայով այսօր քննարկում չանենք, որովհետեւ այս փոփոխությունները թողուզի մեջ մտնեն, հետո կհասկանանք, բանն է այդ թեմայով, ունենք կարգավորում մասնագիտացված։ Հա, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, պարոն Քերոբյանի կողմից ներկայացվող հարցը կարևոր է նաև նրանով, որ բոլոր այդ տիպի նորարարական փոխարինիչների համար մենք ժամանակին արձագանքող հարկային կարգավորումներ լրացնենք, որովհետև մենք սովորական ծխախոտի արտադրանք ակցիզով հարկում ենք, բայց երբ ի հայտ են գալիս նման հեղուկով և այլ եղանակներով ծխելուն փոխարինող գործիքներ, իրենք նաև թեթև հարկված լինելու պատճառով հայտնվում են արտոնյալ գրավիչ պայմաններում։ Մենք արդեն իսկ Էկոնոմիկայի նախարարության և ՊԵՏ եկամուտների կոմիտեի հետ միասին օրենքի նախագիծ ենք շրջանառում և շուտով կներկայացնենք նաև հարկային մասը լրացնող առաջարկություն։ Շատ լավ, այդ շատ կարևոր է, սա դրան էլ կանդրադառնանք, բայց այս վաճառքի սահմանափակումները նաև այդ նոր տեխնոլոգիական ծխախոտային արտադրանքներին ա վերաբերում, ճիշտ է, նրանք էլ պետք է չցուցադրվեն, համեցեք։ Այո, այս տեխնիկական կանոնակարգի ընդունումից հետո, որի ուժի մեջ մտնելու ժամկետը հրապարակման հաջորդ օրն է, բոլոր փոխարինիչները պետք է սրբվեն դարակաշարերից և ցուցադրությունից, և մենք այսպիսով ամբողջությամբ կազատենք մարդկանց տեսադաշտը ծխախոտային արտադրատեսակներից։ Շատ լավ, քանի որ նաև հիմա մարտ ամսից նաև փակ տարածքներում ծխելու արգելք ենք մենք սահմանել, նաև սննդի օբյեկտներում և փակ և բաց, ընդհանրապես փակ տարածքների մասին է խոսքը, չէ ոչ միայն սննդի օբյեկտների, համեցեք Տիկին Ավանեսյան, և բաց նաև սրճարանների և այլն։ Այո, մարտի 15-ից ուժի մեջ կմտնի հանրային սննդի վայրերում և փակ և բաց տարածքներում ծխելու արգելքը։ Ներողություն, չէ, ոչ թե հանրային սննդի օբյեկտներում և նաև բացօթյա ռեստորաններ, սրճարաններ, ոչ թե ընդհանրապես բոլոր բաց տարածքներ։ Այո, իհարկե, հանրային սննդի վայրերում, որոնք ունեն բաց կամ փակ տարածքներում, տեղակայված են բաց կամ փակ տարածքներում։ Պարոն վարչապետ, մենք արդեն իսկ ունենք ուժի մեջ մտած մի շարք, ուրեմն, օրինակ, բժշկական հաստատություններում կամ աշխատանքի վայրում ծխելու արգելքի կանոնները արդեն իսկ ուժի մեջ մտած են, մարտի 15-ից հավելյալ նաև կգործի այս կարգավորումները։ Ես ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել և ևս մեկ անգամ ընդգծել կառավարության կարևորագույն հանձնառությունը, անխարգելիչ, կարևոր այս փոփոխությունների հետ կապված, որովհետև պարոն վարչապետ, մեր վիճակագրական տվյալները ցույց են տալիս, որ ոչ վարակիչ հիվանդություններից, սրտանոթային հիվանդություններից, քաղցկեղի հիվանդություններից մենք ունենք մահացության բավական բարձր բեռ, և այս բոլոր սահմանափակումները հենց ուղղված են մարդկանց առողջությունը պահպանելուն և նաև մեր եկող սերնդին, մեր երիտասարդներին, երեխաներին պաշտպանելու նման վնասակար սովորույթներ ձեռք բերելուց։ Շնորհակալություն։ Հիմա նաև շատ քննարկում կա, ասում են, օրինակ, բացօթյա սրճարաններում արգելելու տրամաբանությունը որն է։ Նույն տրամաբանությունն է, ինչ որ փակ տեղերում, տրամաբանությունն է նա, որ օգնենք, աջակցենք, քաջալերենք մարդկանց, որ ավելի քիչ ծխեն, և այդ տրամաբանություն, այսինքն մնացած, ինչպես մնացած բոլորի տրամաբանությունը, այնպես էլ սրա տրամաբանությունը, այնպես որ շատ կարևոր է, որ մենք այո քաղաքական կամք ենք ցուցաբերում և այս ճանապարհով գնում ենք առաջ, և էլի շատ կարևոր է արձանագրել, որ մենք հավասարեցրել ենք Հայաստանի Հանրապետությունում և ծխախոտը, այսպես ասած ավանդական ծխախոտը, և ծխախոտային փոխարինող արտադրանքները, և այո շատ կարևոր է նաև, որ հարկային կարգավորումներով կարգավորենք այնպես, որ դրանք նույնպես պատշաճ հարկային դաշտում լինեն և պատշաճ ձևով հարկվեն։
Եվ այո, սրա ամենակարևոր նպատակը մեր հանրային առողջության պահպանությունն է։ Իհարկե հարցը մի փոքր այլ բաներ վերաբերվում, բայց այս քննարկումը նաև տեղեկատվությունը թարմացնելու առումով շատ կարևոր էր։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ թեմայի կապակցությամբ չկան։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։